Այժմ խոսքը փոխանցում եմ մետալգոհ Քուն Միգլ Հայկազուն։ Ազգային ուսմունքը, ազգային ավանդույթները հազարամյակների ընթացքում ձևավորված կենսապորձի, սերունդների կուտակած իմաստության և իմացության շտեմարանն են։ Մարդկային հարաբերությունների կազմակերպման, կանոնագրական, անձի և ողջ ազգի զարգացման, կատարելակերպման մի կուր համակարգ է հայոց ազգային մշակույթը, որը խտացնում է նախնիների ազգային արժեհամակարգը և որպես շարանկություն փոխանցվում տարեդար։ Համամարդկային բարձր վեհ արժեքների վրա հիմնված այս մշակույթը, այս մշակույթի ժառանգությունն է ապահովում ազգային ինքնության պահպանումը սերնդափոխության ժամանակ։ Ազգային պատկանելության գիտակցումն է արագ փոփոխվող ժամանակներում սեփական դիմակիցը ուրույն աշխարհայացքը պահելու կալիք սերունդներին հաղորդելով այն հավերժացնելու կրավականը։ Այն անհրաժեշտության գիտակցումն է մեզ ստիպում այսօր հրատապ կարգավորել հազարամյակների շարունակ ձգվող շղթայի ներդաշնակ օղակները վերստին մեր նախահայրերի պատգամին և խրադին ունգնդիր։ Ուրեմն մենք ներկայացնենք Անահիտ Դիցամոր այսօր հակիրճ։ Մեր դիցաբանության մեջ առհասարակ ամեն մեկից ունի իր յուրահատուկ տեղը, խորուրդը, ունի իր խորհրդանիշները և իր գործառույթը։ Անահիտ Դիցամայր, պտղաբերության, արգասավորության, բերիության և հայոց ողջ երկրի բարեկեցության հովանավորն է Անահիտ Դիցամայրը։ Ույսերի, կենդանիների և մարդկանց սերմերը հասունացնող, կանանց արքանդի բդուղը ձնել ու նախապատրաստողը։ Վաղանչական ժամանակներից ի վեր հայը ինչպես և ողջ մարդկությունը պարապանել է արարումը, կյանքը, հետևաբար նաև նրա շարունակումը, հարադևումը ապահովող պեղնավորում և պտղաբերումը։ Մարդկությանը կենդանական և բուսական աշխարհի սնուցող հողն է, մայր հողը։ Հետևաբար, ինչպես տիեզերքի կյանք բարգևող մյուս տարերը, այն սրբազան խորհուրդ ունի և առնչվում է մեծ մոր պաշտամունքին, համարվելով Անահիտ Դիցամոր տարը։ Հայոց մեջ Անահիտ Դիցուին բացառիկ պաշտամունքի, նրա պաշտամունքավայրերի տիսական տոների մասին հիշատակություններ են պահպանված հնագույն բազմաթիվ աղբյուրներում, հայ և օտար ազգի մատենակիրների աշխատություններում, երբեմն աղջատված պատկերացումներով, սխալ մեկնաբանություններով։ Այսինքն, երբ որ մենք լսում ենք Անահիտ Դիցուհու մասին, շատ ահավոր ձևով ներկայացվել է Անահիտ Դիցուհին, այսինքն օտար ազգի մշակույթը բերելով, մեր վզին փաթաթելով, ասելով, որ Անահիտ Դիցուհուն է պատկանում, շատ կներեք, դա արդեն անբարոյականություն է։ Մենք չենք կարող մեր մայրերին, մեր սրբությանը, ասենք, որ Անահիտ Դիցուհու տաճարում, կներեք արդարությանս, և դա դուք բոլորդ լսած կլինեք, սրբազան ինչ-որ անբարոյականություն է լինում։ Մենք չունենք այդպիսի մշակույթ, մենք նման չենք այլոց, մեզ մոտ չգա այսպիսի բան, որ դարին մի անգամ պետք է աղջիկները իրենց շատ կներեք ուսուցյունը այլ օտար տղամարդու տան, մենք այդպիսի մշակույթ չունենք։ Այսինքն, չի կարելի բերել հայկականությունը պղծել ինչ-որ նպատակներու համար։ Անահատական Մեհյանները մեծականց տաճարները, որոնք սփռված էին հայկի ողջ տարածքում, ապացուցում են ոսկեմոր պաշտամունքի համազգային բնույթը։ Ասվածը փաստում է նաև պատպակերների երգերում հանդիպող տեղեկությունները։ Արգասավորության, պտղաբերության ու մայրության հովանավոր, ամպից և անարատ Անահիտ Դիցուհին, հայոց ազգի փառքը և կենսադուն, մի ազգ, որ ունի հազարամյակների պատմություն, չի կարող այլոց նմանվել, չի կարող անբարոյականություն ունենալ։ Կյանքը ընծայող
Ենսապեր բնորոշում է մեծ տիկին մայր ամենայն ազգաստությանց, բարերար ամենայն մարդկային բնության, ազգի և մարդկանց խնամակալ, ոսկե մայր, ոսկե ձին, ոսկե ձղի, ոսկե հատ մարդիրներով և ընդհանրապես մեկ մեր դիցուհիներին, ասենք, լինի Անահիտ դիցամոր կամ Աստղիկին, մենք ունենք այնտեղ ամոթխածություն, ունենք այնտեղ շատ բարձր վեհ արժեքներ, որ մենք մեր հատուկ դասերին ներկայացնում ենք այդ մանրամասնորեն։ Նա է բոլոր ազգաստությունների մայրը, բարերար ամբողջ մարդկային բնության, որ ապրում է կենդանություն է ստանում հայոց երկիրը, որով գիա և ազգենդանություն գրե երկիրս հայոց գիտեք։ Բեղնավորման, սերընդհատվության, սերնատվության, բժշկության, բարեհաջող և երջանիկ ծննդատպերության, կենսատվության, ստեղծագործ արարման արհեստների, հողագործության, կենդանիների բուսականության, ուստի նաև ջրերի հովանավորն է Անահիտ դիցամայրը, միաժամանակ ռազմի և հայոց պետականության հովանավորը։ Անահիտ դիցուհու վերակրվող բժշկող դերի առողջացնող կարողության մասին մատենակությունների մեջ հիշվում է Արդաշես արքայի հաշտություն կնքելու նպատակով դեպի Բարսկաստան գնալու առիթով։ Երբ ճանապարհին նա հիվանդանում է Մարանդ Քավարի Պագուրագերդ ավանում և Ափեղյանների տոհմից Ափեղին ուղարկում են Եկեղեցի Քավարի Երիզա Անահիտի հրճակվող Մեհյանը Արդաշեսի համար առողջություն և արևշատություն հայցելու։ Դարբնած կարի անահտական Մեհյանը և հրճակված էր զանազան ախտերի հիվանդությունների բուժման կարողությամբ։ Անահիտին նվիրված բուժիչ հատկություններով օժտված աղբյուրները նույնպես կային, որոնք մեկնել Արարատի Մասյացոտն Քավարի Ագորի գյուղի անահտական աղբյուրներ հայտնի ողջ Քավարում։ Իբրև պտղաբերության դիցուհի, բուսականության հացահատիկի կենդանիների հովանավոր և բազմացնող կենսադու դիցուհուն, վերակրվող մոլորակը լուսինն է։ Մենք նաև ասում ենք Անահիտ դիցամոր արևամայր, դա արդեն ունի այլ բացատրություն։ Ինչու՞։ Լուսինն է, գենտանին սպիտակ երինջը և առակիլը, բույսը արկայիկը, ծորենը, պնդուկը, ձարը ուրենին, ծաղիկը այգածաղիկ և շուշանը, ջրաշուշան, լունուֆար։ Նյութը կաթն է, խորհրդանիշ նշանը մեղարդ, մեր վեցաթև աստղը, ամեն մեկ դից հայոց արևաբաշտության համակարգում ամեն մեկ դից ունի իր խորհրդանիշ նշանը, աստղը, այսպես ասաց։ Նաև հայոց թակուհիներու աթորը կոչվում է աթոր անահտա։ Հիմա մենք մեր մոտ այլ իմաստներով է դրված, թե մեր պատմության մեջ, թե բանի մեջ, բայց հիմնական, երբ որ մենք ասում ենք աթոր անահտա, այսին Անահիտի աթոր, դա վերաբերվում է մեր հայոց թակուհիների հովանավորը։ Հայկական բարձավանդակում և հարագիս տարածներում եղած անահտական դաջարների մասին կրավոր հիշատակումները լրացնում են հնագիտական բեղումների հայտնաբերված նյութերը։ Ըստ մատենագրական վկայության Անահիտի տաջարի ընդարձակ տարածքում ազատ շրջում էին ցուլերը, երինջները, հոդերը, որոնք նվիրված էին դիցուհուն։ Նաև այդ ոսկու արձանի թալանի մասին հիշատակել է Պլուտարկոսի բաները։ Ուրեմն մենք ունենք Անահիտի տաճարի որտեղ որ տաճարներ կան, վայրեր կան, կարող եմ ասել հիմա։ Եկեղյաց Քավարում, որը կոչվում է Անահիտի երկիր, մեծ հայգի բարձր հայկ աշխարհում, Երիզա Տիլ, գիտեք ինչ կա, մեր բաներում միշտ մեծ հայկ, փոքր հայկ, սա այդպես ասած ասում են ընդունված է գիտական, բայց մենք ունեցել ենք հայկ, այդ մեծ ու փոքրը ասենք դա օդար ներդրում է մեր մեջ։ Ինչ կա մեր գիտական աշխարհություններում կա մեծ փոքր հայկ, բայց հայկը հայկ է, չկա ոչ մեծ, ոչ փոքր, դա արդեն ուրիշներից է։ Հաշտիշալու դուրուբերան աշխարհում, քաղաքամայր Արմավիրում, քաղաքամայր Երվանդաշատ, Արտաշատ, Եկեղյաց Քավարի մերձակայքում,
Ղարաբաղի համիլք Խավարի Կոմանա Խաղարկում։ Վասպուրագանի անձևացիած Խավարի Տարբնած Քար կոչված տեղանքում։ Դարոնի Արեկնածածկ Բլուր։ Հետակային Արակելոց Վանքի տեղում, Ձիրինկադար Պերտա տեղիում։ Սյունիքում Անահդացոր Քյուղում։ Փախ Խաղունիք Խավարի Անահդացոր կոչված վայրում։ Անահդաջլար ասում են, երևի Անահդաջլար Քյուղում, Ադապազար Նահանգում, հայերեն անունը Անահիտցիներ, Մարուտա Սարուն, որը ուխտի են գնում, դա կապում են այլ անունների հետ, ընդհանրապես Մարուտա Սարի ուխտը կատարվում է Վարդավարին, ընդհանրապես այդ օրերին են իրենք ուխտանում։ Անահդական Լեռնանցքում մեծ և փոքր մասիսների միջև Ագորի Քյուղու մոտ, ուր կան ստորերգրյա ջրերի ելքեր, այստեղ շտակում է Անահդական աղբյուր։ Ջորոխի Ավազանում Գյուլ Անահիտ անվամբ Քյուղում, Գարինի Նահանգի Բայազետի Խավարում, Պալախորի Դաշտում, այս Քյուղն իբր բազմաթիվ աղբյուրներով, լճակներով, կանաչազարդ ծորերով ու հնություններով նվիրված է Անահիտ Տիցուհուն։ Արջեշում, Ձելայում, փոքր հայք Սեպաստիայի Նահանգում, Ամասիայի քաղաքից հարավ Իրիս Կելի վերին հոսանքում։ Նաև կան բազմաթիվ տաճարներ կան, որ օրինակի համար Արագածոտնի մարզի Երնջատապ, որը այդ հիմա եկեղեցի է, այդ եկեղեցին կոչում է Մարիամի անունով, բայց երբ որ դուք եկեղեցու բակը դուրս գաք, դուք կտեսնեք Անահիտ Տիցուհու տաճարի հսկա սյուները։ Շատ տեղեր կան, ասենք, Անահիտ Տիցուհու տաճարները, աղբյուրները, ինչ-որ քանդվել է հիմնովին, մենք ունենք Արմավիրում ունենք, Արմավիրի բլուրների վրա Անահիտի տաճար ունենք, մենք ունենք Հայգի տաճար։ Գիտեք, Ոսկե Մայր Անահիտի աշխարհում առաջի ամբողջությամբ ոսկեցուլ արձանը եղել է մեր Երիզայի տաճարում, որը կողոպտել են, քանդել են։ Անահիտ Տիցուհու նվիրված տոներ և տոնակատարություններին, հատկապես պտուղների հասունացման, պտղաբերության, երկահավաքի տոնին, հերավոր վայրերից հազարավոր ուխտավորներ էին շարժվում դեպի Անահդական շքեղ տաճարները, խանտավառությամբ մասնակցելու Անահդա ծեսերին, զվարթ տոնախմբություններին, որոնք ներկա էին քրմերը, արքաները իրենց շքախմբերով։ Մենք ունենք Անահիտ, ըստ մեր հայկյան օրայցուցի, ունենք Անահիտ Տիցամոր հետ առնչվող, ուրեմն Արեկ ամսվա Անահիտի օր, ապրիլի 8-ը, Մայրության տոն։ Ունենք Ահեկան ամսվա լուսնակ օրը, մայիսի 13, Մայր բնության տոն։ Իսկ Սահմի ամսվա Աստիգի օրը, սա հիմնական Աստիգ Տիցուհու տոնն է, խաղողորդնեկը, բայց քանի որ պտղաբերություն կա, նաև հովանավորվում է Անահիտ Տիցամոր կողմից։ Սահմի ամիս Անահիտի օր, հացորդնեք, սեպտեմբերի 5։ Սրանք ուրեմն հիմնական Անահիտ Տիցամոր տոներն են։ Մեր ընդհանրապես հայկյան օրայցուցը մենք ունենք 4 հիմնական տոներ, արական տոներ և 4 օժանդակ տոներ։ Օժանդակ տոների մեջ է մտնում Մայր բնության տոնը, Վարդավարը, Տրնդեզը և Օջախի տոնը։ Այստեղ մենք անդրադառնանք, ինչու համար մենք ասում ենք Դիցուհի և չենք ասում Աստվածուհի։ Չնայած Աստվածուհի տարածված է, այսպես ասած, ընդունված է գիտական բանով, բայց ասեմ, որ Աստված բառը ընդհանրապես հայերեն բառ չէ, և հայերենում չի մեկնվում։ Իսկ աստվածները դա եկել է Էլոհիմից, այսինքն հոգնագի, էլ Էլոհիմ։
Մեր հայկական մշակույթում այդպիսի արդահայտություն մենք չունենք մեր դիցերի հանդեպ։ Մի ուրիշ դրամատիզացիան էլ կա, որ մարդիկ ներգայացնում են, ասենք, 301 տվից, որ մենք կրապաշտ ենք, մենք բազմաստվածություն ունենք, մենք կրակապաշտ ենք, մենք չգիտեմ ինչեր ենք անում, մենք խավարի մեջ ենք, եկան լուսավորեցին։ Ես ասեմ ձեզ, ընդհանրապես մեր դիցաբանությունը շատ լուրջ, ես շատ հագիրջ եմ այստեղ ներկայացրել Անահիտի մասին։ Այնտեղ մենք դասերի ժամանակ բավականին բարդ բաներ կան այնտեղ, որ իհարկե ցանկացողներին մենք հետո կարող ենք բանալ։ Ուրեմն դիցերը, երբ որ ասում են, որ բազմաստվածություն, չգիտեմ ինչ, մենք դիցերը մեր մեջ են։ Դիցերը մեզանից դուրս չպտի փնտրենք։ Դիցերը իրենք, այսպես ասած, արարչի ճարակումներն են, մարդը ինքը արարիչ է։ Արարիչ դա, ես հագիրջ եմ հիմա ասում, դա բավականին ամեն մեկը մի հսկայական նյութ է, թե ինչ է արարիչը։ Արարիչը եկեղեցին ներգայացնում է Աստծո հետ բանով, այդպես չկա, արարիչը այլ բան է, չի կարող Աստված լինել, չի կարող Եհովա լինել։ Ուրեմն դիցերը մենք ասենք որակներ են, դրսևորումներ են։ Այդ որակները մարդը ինքը, երբ որ իմանում է Վահագնը ինչ է, Անահիտը ինչ է, Միհրը ինչ է, այդ որակները ինքը ընկալում է, սովորում է, հատուկ մենք ունենք հատուկ վարժություններ, որ այդ որակները դու դրսևորես քո կյանքում։ Այսինքն քո աշխատանքի վայրում, քո կյանքում դու ուզում ես քաջություն դրսևորես, գամք դրսևորես, խիզախություն դրսևորես, ուրեմն դու պիտի դրսևորվես Վահագնով։ Մեր նախնիների այդ անունները դրել են։ Դու ուզում ես դրսևորվես իմաստությամբ, դու դրսևորում ես, դու արտահայտում ես Տիրի որակը։ Այսինքն դա մենք ինչպես շունչ ենք քաշում եւ արդաշնչում ենք, չէ՞, այդ դիցերի դրսևորումը նույն ձևի պետք է լինի։ Չպտի նստես մտածես, որ ես ինչը ոնց անեմ կամ ոչ անեմ, արդեն դու մարզված ես, պարապած ես այդ առումով, եւ դու դրսևորում ես քո կյանքի, քո աշխատանքի եւ քո բանի ընթացքում։ Դիցաբանությունը ինքը շատ լուրջ բան է կրում իր մեջ, մարդու զարգացման, հզորացման բաներ ունի իր մեջ։ Այսինքն զուտ այստեղ հայերին պիտակելով կրակ պաշտող, գուրկ պաշտող, չգիտեմ ինչ պաշտող, մենք կարող ենք ասել նաև, տեսեք, գուրկը, արձանը ինչի համար է սարքվում։ Կարծում եմ դուք բոլորը դեռ տեսնում եք եկեղեցիներում գուրկ-գուրկեր եւ այլն եւ այլն։ Ընդհանրապես արձանը սարքվում է, այդպես է սարքվում արձանը, որ մեջը ունենա մոգական զորություն։ Այսինքն մարդը պետք է Վահագնի արձանին նայի եւ ինք օրինակ վերցնի այնտեղից, ինքը քաջություն վերցնի այնտեղից, ինքը այդ զորության նմանվի, այդ քաջության նմանվի։ Արձանը, այդ նպատակը այդ է, եւ թեղեցկություն, եւ զորություն, որ դու նմանվում ես այդ արձանին։ Պարզ է, այսինքն հայոց մեջ ընդհանրապես կրակապաշտություն է, գրապաշտություն է, այդպիսի արտահայտություն է, դա սխալ է, այդպիսի բան գոյություն չունի։ Հետո հայերին ընդհանրապես մեր մոտ, մեր արևապաշտության համակարգում, ես դա եմ ներկայացնեմ ձեզ, արևապաշտություն չի նշանակում, որ լուսադուի երկրբակել։ Պաշտելն ու երկրբակելը տարբեր բաներ են։ Դուք երբ որ հայոց պարարաններում կմտնեք, ահավոր է այնտեղ։ Մեր պարարանը, ասենք հայկական պարարան, որ տեսնեք, Հայգազյան պարարանը վերցնում եք, հայերեն բարեր են, բայց մեկնաբանությունները բոլորը թորա են, հին կտակարան է բոլորը, դու կասես էսի հրյական պարարան է, թե հայկական է։ Կարող եք բացել նաև մի հատ, եթե արքայի, հայոց արքայի անուն գտնեք այնտեղ, ինչ ուզում եք ասել, բոլորը հրյական, բոլորը թորայի, հնկամատյանի օրինակներ են, դժբախտաբար։ Հիմա մենք մայրության հետ կապված ունենք սանդարամետներ ունենք, ինքը
շատ հզոր մայրության մայր ամենեցուն է ինքը։ Օրինակ տաճարների խոսք որ գնաց, ես մի քիչ գներեք շեղվեմ, Մշո Սուրբ Կարապետ որ ասում են, եւ Էջմիածինը Սանդարամետի տաճարներն են։ Խորվիրաբը Միհրի տաճարն է։ Եվ այլն եւ այլն։ Ապովյան փողոցի վրա տաճար կա այնտեղ։ Դիզերնագապերտը Աստիկ Տիցուհուն է, օպերան Աստիկ Տիցուհուն է։ Մեր էջերում մենք դրած ենք։ Տեսեք, մենք ես ադամատորը։ Տեսեք, մեր ուսմունքը յուրահատուկ է, նման չէ ուրիշ ուսմունքներին։ Այստեղ սխալ հասկացողություն չլինի։ Մենք չենք ասում, որ մենք ենք լավը, այդպես բան չկա այստեղ, որոշ մարդիկ այդպես ինչ-որ բաներ են։ Մենք հարգում ենք բոլոր ազգերին, բոլոր ժողովրդներին։ Մենք ունենք Միհրի պատկամը։ Միհրի պատկամը, երբ որ դուք տեսնեք, մենք բոլորին հարգում ենք, բայց եթե մեկը մտածի, ոչ թե ուզում է անի, մտածի, մտքով ասնի, որ ինքը ինչ-որ մեզ համար, մենք մտնում ենք իր տարածքը, հիմնահատակ ոչնչացնում ենք եւ վերադառնում ենք մեր երկիր։ Մենք ապտակներ չենք ուզում, միշտ երեսը դարձնենք։ Հերիք է։ Նայ, ես ասեմ ես բաների մասին, ընդհանրապես երբ որ մենք այսպիսի բան ենք տեղադրում, սա ունի իր խորուրդը։ Մենք նման չենք հնդկականի, մենք չենք վերցել հնդկականից։ Սա, ոնց որ ասած, պայմանական, այդպես ասենք, բան ունի։ Այսինքն, ինչի համար Արամազդը մենք դրել ենք թագ, ինչի համար։ Որ չէ, միրոպե, Աստված պար մի օգտագործեք հայկականության մեջ։ Ես ձեզ խնդրում եմ ուղղակի։ Մերը հայկական է, մերը հուդայական ինչ-որ բաներ չէ, կամ գիտեք ինչ կա, մենք չպտի խառնենք, բերենք հայկականը, խառնենք անապատային ինչ-որ կրոնի հետ, մարդիկ այդպես են սիրում, գիտեք։ Ինչի համար թակը, որովհետև Արամազդը ինքը հայրության, իշխանության խորհրդանիշ է։ Կարծում եմ, որ հայրությունը թորում չպտի լինի, պետք է գլուխը լինի, չէ՞։ Նաև այնտեղ իշխանության խորհուրդ կա։ Մենք ինչի համար ենք ասում աջ։ Դուք հայկական գնունքներ չեք տեսել, տեսել եք մկրտություն, որը իրենց մյուրոնով այստեղ են հաստատում։ Դա ոչ մի գաղ չունի քրիստոնյության հետ։ Մարդը ունի աչք տեսնելու համար և ունի աչ, ներողություն, ունի աչք նայելու համար և ունի աչ տեսնելու համար։ Տեսնել ինչ կնշանակի։ Տեսնելը, այսինքն դու պիտի հասնես Միհրի գիտակցության, այսինքն դու պիտի պայծառանաս քո իմաստությունը։ Տեսեք, մեր մոտ չկան վերացական բաներ։ Երրորդ աչքը բացենք, չորրորդ դուրքը բացենք, այդպիսի բաներ չունենք մենք։ Քո իմաստությամբ, այսինքն դու երբ որ տիրապետում ես ուսմունքին, դու աշխատում ես քո վրա, զարգացնում ես քեզ, հասնում է այն ժամանակ, երբ որ տեսնում է քուրմը աշխատելու ժամանակ, որ դու արդեն այդ մագարտակի ես, ինքը քեզ արև գնունք է տալիս։ Հիմա պիտի հարցեք, ի՞նչ է արև գնունքը։ Արև դու գնում ես համալսարան սովորում ես, ձեր դիպլոմը չկնքի, կասնի ինչ որտեղ։ Ուրեմն մարդը ինքը պիտի հասնի այդ մագարտակին, իրեն հաստատում են։ Ինչի են այստեղ հաստատում, որովհետև այստեղ աճն է, ոչ թե աճքն է, այլ աճն է, այսինքն Միհրի գիտակցությունն է։ Այդ պատճառով Միհրի դերը այստեղ։ Ինչի է դիրը այստեղ։ Որովհետև դիրը ինքը դպրության, իմաստության, քրչության, արվեստների, արհեստների, երբ որ երգում ես, դիրի հետ է կապված, երբ որ խոսում ես, նաև մենք պիտի ասենք դիրը հմայության, թյութության հովանավորն է։ Այստեղ մենք չխառնենք թուխտուկիր, կախարդություն, բան, այդպիսի բաներ մենք մեր մոտ մոգությունը կամ թյութությունը, ինքը հմայություն է։ Այսինքն, երբ որ
դուք լավ երաժշտություն կլսեք, դուք կոգևորվեք, կհմայվեք, չէ՞։ Այդ երաժշտությունը ազդում է ձեր վրա, կամ մեկը երգում է իր, ազդում է ձեր վրա, այսինքն թույլտվությունը կամ հմայությունը դիմացինի կամ ժողովրդի կամ բանի վրա ազդեցություն թողելն է։ Մոգությունը տա է, թույլտվությունը նաև բնության ուժերի դիրապետումն է։ Այսինքն, երբ որ ինչ-որ բաներ են պիտակում մեզ, մի քիչ քեղեցիկ չի, եւ մերոնք հավատում են, սիրուն չի։ Նաև, ասենք, Անահիտը, ինչու համար այնտեղ Նանեն, Վահակնը, Սանդարամետը, դուք Սանդարամետի մասին քիչ լսած կլինեք երևի։ Ինչի համար Սանդարամետը այս արմատներին է ներքև։ Սանդարամետը ինքը ստորքենյա, այդպես ասած, հովանավորն է։ Երբ որ տղյակ եք կառուցում, պետք է լինի ցեղ, փոշի, քաոս, հետո ինչ է լինում, մի գեղեցիկ ծորենը, երբ որ տնում ենք հողի տակ, համապատասխան բաներ կունենա, ինքը կնեխի, ինչ կլինի, քաոսային վիճակ է, արքանդային վիճակ, հետո ինքը հասկ կտա և կբազմանա։ Նույնն էլ ամեն ինչ, ինքը մայր ամենեցուն է, երկրաքնդի հովանավորն է։ Այսին, դուք պատկերացրիք, չէ, քաոսից է ձնվում։ Սա մենք մեր դասերում մանրամասն ներկայացնում ենք ամեն մեկտից, մենք տալիս ենք ինչ է արևապաշտությունը, ես քիչ առաջ ասի կիսակ մնաց, ուրեմն արևապաշտություն չի նշանակում լուսադու երկրպակել, նախ բաշտել բառը երկրպակելու իմաստով է ներկայացված, բաշտելը բաշտոնն է, կնշանակի մշակույթ։ Հիմա տեսեք, մեր բարարաններում եւ մեր ժառանգած, ինչ որ մեր քրմական տողերը ժառանգել են, այդ հայերեն բարերը չի բռնում։ Չի բռնում։ Ասում են Անահիտը բարսկական է։ Լավ, եթե Անահիտը բարսկական էր, ինչի համար արդակցել է արքան, գնաց ինքը Պապելյոն եւ Պապելյոնում ինքը մեր տոհմերի մեկի աղջկա հետ ամուսնացավ եւ թակադրվեց Անահիտի տաճարում։ Պարսկաստանում ընդհանրապես տաճարներ քոյություն չեն ունեցել, մենակ Արդաքսերեսի տակավորի ժամանակ Անահիտի տաճարը կառուցեց, եւ այն սյուները, որ կտեսնեք, հաս սյուները, նույն սյուները մեր մոտ են։ Հիմա ուրիշ բան էլ ասեմ ձեզ, Անահիտի եւ Միհրի մշակույթը մեզանից 1000 տարի հետո նոր մտավ Պարսկաստան։ Եթե Անահիտը պարսկական լիներ մաքուր, իրենց օրայցությում Անահիտ անուն կլիներ ընդհանրապես։ Տեսեք, ամեն ձև, ես չեմ ուզում այստեղ ինչ-որ մարամասնությունների մեջ մտնել, ամեն ձևի ուզում են պարսկական սարքեն։ Բա չեն ասում, այն կողմ մի հատ նայեք, ամբողջ մեր ազգի անունները հրեական ու հունական են, դրա մասին չեն խոսում, չեն խոսում, որ Միրոնը հայերեն չի, եկեղեցին հայերեն չի, Դավիթը հայերեն չի, չգիտեմ ինչը հայերեն չի, դրանց մասին չեն խոսում, դա բան ունի ինքը, հադուկ սրբաթասված են դրանք, իսկ հայկականը, գիտեք ինչն է ցավալին այստեղ, որ երբ որ հայկականն ես ներկայացնում, մենք կարծում էինք, որ չիմացությունից է դա, ոչ, երբ որ մարդուն ներկայացնում ես, ասում ես, մենք ունենք արևապաշտություն, արևապաշտությունը ինքը արևային մշակույթ է, այսինքն մեր օրայցուցը արևային արեկակնային անշարժ օրայցուց է, մեր այբուբենը արեկական է, մեր ամեն ինչը արևի հետ է կապված, այսինքն մեր օրը չի սկսվում կեսգիշերին, մեր օրը սկսվում է արևածագին, մեր տոները արևածագով ենք մենք ներկայացնում, մեր ծեսերը սկսում ենք այն ժամանակ, երբ որ արևը ամենաբարձր կետում է, հորիզոնում է, եւ այդպես շարունակ, մեր ամեն ինչը կապված է արևի հետ։ Դուք գիտեք, արևակալի շարականներ լսել եք, արևարգալի շարականները բոլորը մեր Միհրին է պատկանում,
մենք ունենք որոշ ծեսեր այստեղ, երբ որ քերքի կամ ասենք բանի տոնը, Մայրության տոնը, Մայրության տոնը ուրեմն Արեքամսվա Անահիտի օրն է, 18-րդ օրը, տեսեք ամեն օր արևի մի որակ կա, 18-րդ օրը, երբ որ վերջանում մտնում է 19-րդ օր, 19-րդ օրի արևի որակը այլ է, դրա համար մեր նախնիները դրել են այդ օրը, նշել են, մենք ունենք Փերքի տոնը, որը մեր արքաները կամ ավակ քրմերը իրենք ծիսակարգ են անցկացնում, այսինքն ծորենը, երբ որ քաղում են, ծորենը, տեսեք մեր մոտ, մենք որ ասում ենք զոհաբերություն, մենք արուն հանելու բան չունենք մեզ մոտ, հայերիս մոտ, մենք մատաղներ և բաներ չունենք, մենք օրինակի համար զոհ ենք մատուցում կրագին, կրագի ինքը արևի և այն արեքի գենած լույսի խորհրդանիշն է երկրի վրա, կրակ, մեր մոտ կրակ չեն երկրպակում, կրակը սրպացում է ոնց որ 4 տարերը, ուրեմն արքաները այդ ծորենի հասկը իպր սեր, իպր բեղնավորում, այդպես ասած, իրենք զոհ են մատուցում, ասենք Անահիտի արձանին, կամ այդ օրը, որ տղամարդկանց և բանի օրը Վահագնի արձանին, այդ զոհ, որ մենք ասում ենք, դա հարգանքի բաժին է, մենք զոհ ենք մատուցում մեր կրակարանին բույսերի, վարդերի խունգի ձևով, մեր մոտ, հայգազունների մոտ բացարվում է արյուն հանել, մենք արյուն կհանենք երբ, երբ որ մարդնչում ենք կրվի դաշտում, մենք այդպես արյուն կհանենք, մեր վրեժով, մեր պաշտպանությունով արյուն կհանենք, մեր հայկը պիտի պաշտպանենք մենք, իհարկե պիտի արյուն հանենք, ով չի ուզի